են, դրդում են երկխոսության Ադրբեջանի հետ այն տպավորությունը, որ կա ընդունված մի ինչ-որ որոշում և խնդիր է դրված պարզապես այդ որոշումը պարտադրել նաև Ստեփանակերտին և այդ 8 ամիս շարունակվող բլոկադան էլ այդ ճնշման գործիքներից մեկն է։ Գիտեք, երկխոսություն ստիպողական չի լինում, ես համաձայն եմ ձեր մտքի հետ, որ կարծես լուր համաձայնություն կա, որպեսզի մեզ թողնեն Ադրբեջանի հետ մենակ և Ադրբեջանը օգտագործելով ճնշման մեթոդը, բայց վաղուց արդեն ճնշումը անցել է, սա նույնիսկ կտրում, սա ճնշման մեթոդ չէ, սա արդեն մենք գտնում ենք այն կարգավիճակում, որ ցեղասպանության եզրին ենք, դրա համար դա երկխոսության անվանել չի կարելի, դա ընդամենը մեզ դրդում են ընդունել Ադրբեջանի պայմանները, պահանջները, որը միանշանակ մեզ համար անընդունելի է, քանի որ ցանկացած երկխոսություն, հանդիպում պետք է առաջին հերթին իրավահավասարության, արժանապատվության և իրավունքների շրջանակներում լինի։ Այդ երեք սկզբունքները խախտված են, դրա համար ցանկացած հանդիպում չի կարող լինել երկխոսություն, դրա համար մենք շարունակելու ենք մեր պայքարը, շարունակելու ենք պանդել միջազգային հանրությանը, հարգելու մեր իրավունքները և այդ առումով դեռ կա գործիքակազմ։ Իդեպ ես առաջկա օրերին հատուկ կոչով, դիմումով, ուղերձով դիմելու եմ միջազգային հանրությանը, մանավանդ դերակատարներին և կոնկրետ առաջարկությամբ կամ պահանջներով, քանի որ երբ որ դրդում են Ադրբեջանի հետ երկխոսության, պետք է ստեղծել այդ պայմանները, որից հետո պահանջել կամ խորդորել մեզ հանդիպման։ Այսօր խոսում են Բաքու Ստեփանակերտ երկխոսության տարբեր հարթակների մասին, ասենք արևմտյան հարթակ, ռուսական հարթակ, դրանց մասին քիչ անց կխոսենք, մինչ այդ պարզապես մեկ ճշտում, ավելի վաղ դուք էլ նշեք։